Տեսեք, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը խորհրդարանում մեծությամբ առաջին ընդդիմադիր խմբակցությունն է, ունի իր քաղաքական օրակարգը եւ շարժվում է այդ քաղաքական օրակարգով։ Որևէ այլ քաղաքական ալյանսի կամ միավորման հարց Բարգավաճ Հայաստան կուսակցությունում չի քննարկվում, իսկ ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի աջակիցների այդ ալյանսի մասով, դա բացառապես իրենց դաշտն է, իրենց գործունեության դաշտն է, կրկնում եմ, որ մենք ունենք մեր օրակարգը, շարժվում ենք մեր օրակարգով եւ այդ օրակարգում որևէ մեկի հետ ալյանս կամ դաշինք կապվելու հարց չի քննարկվել։ Ես սկզբունքորեն երբեք կանխատեսումներով չեմ զբաղվում, կրկնում եմ այն իրավիճակը, որը մենք ունենք այսօր, մեր օրակարգում նման հարց չկա։ Մեր կողմից մարտահրավեր։ Ինչ եք կարծում, դա դեմոնստրատիվ է այդ ամեն ինչը, թե՞։ Այսինքն դեմոնստրատիվ է ալյանսի ստեղծումը, ի՞նչ նկատի ունեք։ Տեսեք, մեր դիրքորոշումը ըստ էության Տիկին Տոնոյանը հայտնեց ձեզ, եւ կարծում եմ ավելի հասցեական ինչպիսի միտում ունեն, ինչ խնդիր են ձևակերպել իրենց առջև նախաձեռնող խմբի ներկայացուցիչներին, ճիշտ կլինի դիմել։